իշխանություն է գավազանը ոչ թե ծապարակը ապա գավազանը գավազանը իշխանություն է այսինքն ինքը է ըստ այմար հոբիվը գավազան ունի է ոչ արմերում այդ դիմակիցը գուզա որպես ինքը դեր է իր է անտուններն են դեր նայած ինչպես կմեկնաբանես գավազանը հայկական է գավազանը բան է իշխանություն է եւ չէ որովհետեւ մեր բաներ չսենք իշխանի օրդին դեր է օրինակ համար հովիվը ոչխարներուն դերն է հիսուս եւ որ գավազան չէր գրած բայց հովանեսը գավազան գրեր եւ ադոմը դեր չէ տնել դրա վրա Ա, չէ, գավազան տարբեր իմաստներ ունի, նայածում ձերքին է հայտնվում, գավազանի վերջը իր պատկերին նայեք, նա հարցական նշան է, հարցական նշան է, նա այսպես, ունեցորի մասին է, ոչ է զաշտորդյանությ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  Մարդը հարց է։ Այո, սիկալիգա։ Ուրեմն իշխանություն չէ, չէ՞։ Հարց է, որոշի գավազանը ձերքը գառնի։ Եթե դու հարագեմաս եպիսկոպոսը կամ ես կաթողիկոսը գավազանը գառնի։ Այդ է, իշխանություն է, ադիգա։ Իգրեցի դերն է, առաջնորդն է։ Հովիվը որ ի գավազանը գառնի։ Ոչ խառներուն դերն է։ Ինքն է գավազանագիրը։ Մա ուրիշ բաներ ակայալի տեսնել, բայց ընդանուր բաքիր ասել։ Հա ուսուցիչանը։ Գրնա գավազան արդեն եմ սարնով դեր։ Գավազանով դեր չես դարնա։ Վտանգավոր միտք ասեմ։ Ուղակի ընտնեք որպես բանջովից։ Ինչ-որ բանի հաստատ համոզմունքի։ Որպես փորձ։ Իրանք կարելի է այդպիսի մի բան անել։ Ազատ չէ, ոքեյ, ազատ չէ, ոքեյ, ասկոզը, ազատ չէ, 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 ազ
ավելորդ բաներից ես ազատվում, դու ոչ ինքից էլ չես ազատվում. Ասանք ճիշտ է, այդ։ Ուրեմն կարող ես դու քո արժեքները մի կողմ դնել։ Դա հանից այդ ժամանակ դու քեզ ազատ կզգաս, եւ արժեքներից, եւ ճշմամտ, եւ բարեկամներից, այդպես ասեմ։ Այդ է ազատության զգացումը, ներքին զգացում է դա։ Մենք դրսում իհարկե չենք, անհատական գործողը, այն արժեքները, եկեղեցիները, պիտի անենք մեր ներսում, սպասելով գործողը։ Դու պիտի նայես այդ տաճարին, որը գլուխ գործոց է, շարտրի տաճարն է, բայց հոգեպես ըմբոստանաս դրա դեմ։ Եթե դու դա չես անում, ապրում ես, այսպես ասած, արժեքավորված տարածության մեջ և ապահով ես քեզ զգում։ Ճանաչ, Շադիկա, կարելի է ասել, բայց հանգստ, հանգստի մեջ կլինես, հոգին կհանգստանա, ազատության հոգին ըմբոստ հոգին է, հանգստության հոգին չէ։ Եվ այդ ըմբոստությունը ավելի կյանքն է, այդ մերժումից է դա գալիս։ Իրենք կտնեն հարցը։ Դրա համար երիտասարդները, երիտասարդ նկարիչները, որոնք իրենց նկարագիրը չեն գտել, բայց մի բան ունեն, որը պետք է գնահատել, դա իրենց ըմբոստ կյանքն է։ Բայց դուք դեռ այդտեղ չեք։ Որը հետո հասարակությունը փորձում է մարել, սպանել։ Հասարակության բանն է, ապահպանող ուժն է, լինի դա
մշակույթ, լինի դա ազգային գիտակցություն, պետք է զգուշանալ դրանցից, գնալ սխալ ճանապարհներով, մերժիր, բան չէ, դրանից աշխարհը չի փոխվի, բայց մի բան կհայտնվի, մի բան, որը անսպասելի է, արվեստը դա մի աշխարհ է, որը հայտնվում է քո առջև, այնպես կարծես ինչ-որ մի բան անսպասելի հայտնություն է, որ երբեք այդ իրերը, այդ բրույսը երբեք չես տեսել առաջներում, այդ է արվեստի հայտնություն, անսպասելի իր գոյությամբ, անսպասելի իր հայտնությամբ. Ես նորից եմ ասում, բաներ եմ անում, վերսիաների եմ գնում, ոչ թե ասում եմ, ոչնչացում եմ, հերկել, մերժել, ես խոսում եմ արտիստական կյանքի մասին, ինչպիսին նա պետք է փորձի լինել, մերժումներից և ազատագրումներից հայտնվում է արվեստը ստեղծագործությունը. Մենք ոչ մի բան չենք գտնում, մենք ոչ մի բան չենք կարող ձեռք բերել, դրա համար ասեցի պրոգրեսի մասին. Մենք հայտնվում է մի բան, որը հայտնվում է, հայտնությունը կապված է ազատագրության հետ. Ինչի՞ ես ազատագրում, ասեցի, քո արժեքներից, քո այն ժառանգությունից, որը հայրը պետք է տվել. Դե ետևը կա, բայց մենք այդ ետևը մեր ժերը ասելով պետք է հասկանանք, որ մեզ կա բավարար չէ այլևս. Ասենք եթե անցյալի նկարչությունը իրեն դրսևորել է այս կերպ, մոտավորապես, եթե բնութագրենք, հոգևոր աշխարհը իրեն արտահայտել է ինչով, առարկաների միջոցով, իրեն զգացնել է տվել առարկաների հետևից. Մարդիկ գանորժանքովցորի նման, որ գսեի աղեք, որ ֆոտոգրաֆին եկավ, որ ծեպազատես նրաս։ Այդ որ ֆոտոգրաֆին է գալ, որ ծերպազադրի նկարչությունը, այսինքն այլևս մեջ չունեն նա այդ սերվիտի դացրել։ Բայց չանց է դերվել։ Ոչ թե միան չանց դե, այլ մեջ չունեն նա հարցերուն, որ նա գյամար մատիկը նգարը, խումպը նգարը, իչ գիտա պորտրել նգարը, շունը նգարը, բատես նգարը։ Ուզեմ ասել, որ անցյալի այդ պրինցիպը այսօր չի կարող գործել, եթե մենք շարունակենք այդ ճանապարհով… Այդ կոպետ կայ, ավեր ստիվարանակարը, մենք եմ տեսար, ասել… Նկարչության տերը փոխվեց ասել ուզան։ Բայց դուք ասում եք ոչինչ ասար, չեք ասում փոխվեց Դրա համար այդ միտքը, որ մենք այդպես ուզում ենք անթատ ներկա լինի գիտակցելու, հասկանալու համար է, որ դա բան չէ, արժեզրկում չէ, ոչ հունական արվեստի, ոչ եգիպտոսի, ոչ էլ միջնադարի, հասկանալը պետք, ինչ են իրենք արել, իրենց հնարավորության շրջանակներում, այդքան է եղել այդ ժամանակ այդ հնարավորություն, ինչպես ասենք վերածնունդը չէր կարող ուրիշ բան անել, նա պետք է առարկա նկարել, իսկ առարկայի հետևից հոգևոր աշխարհ իրենց զգացնել տալ, ոչ ավելին, այդ էպոխայի առանձնահատկությունն է, մատերիալիստական էպոխայի առանձնահատկությունն է դա, բայց հիմա այդպիսի ճանապարհով գնալ, միայն ստացվի արվեստ, որը իմիտացիա է անում, իմիտացիա է անում, ինքը չի կարող իրենից ստեղծագործել, գույնից, լույսից,
եւ մթից ստեղծագործել, միայն կարող է իմիտացիա անել, բնությունը վերարտադրել, ասենք։ Ինչ միտքի չկտալ Իհարկե կարող է։ Բնությունը մտքի հետ կապ ունի նաև։ Իհարկե։ Ամեն ինչը կարելի կոպիա անել։ Այստեղ ես չեմ խոսում, որ աբստրակտ նկարչություն պիտի անել, քավլիցի, ես գնահատում եմ Սեզանին, ես իմ ամենակրկոտ ժամանակներում աբստրակտ զգացողության թույլտվություն եմ ունեցել Ջակոմետի հանդեպ։ Այդպես է, բայց ես հասկանում եմ, իրենք ինչ են արել և ինչ չեն արել Սեզանը, Ջակոմետին։ Ես գիտեմ, որ Սեզանը պապկերի միստերիան այն Աշտյանի բարձրացրեց, որ մինչ այդ գոյություն չեր ունեցել։ Դիալեկտիկը չկա Աշտյանի պապկերի Նկարը տարբերու եղանակն է։ Նա ազատված չէ դասական նկարչությունից, այդ իր խոսքերն են, իր իդեալն է թանկարներում։ Կարույցը դիեզերքն է։ Կուզես կարույց անվանի, ինչ կուզես անվանի, այդ կարույցը ինքը զգացնել է տալիս առարկայի օգնությամբ։ Նույնիսկ առարկան փոխեց, և դարձուց հոգևորը։ Սա է ուզածը, չէ։ Աբստրակցիոնը Սեզանին այդ խոսքերուն և այդ խոսքերուն մեջ է։ Նոր ժամփամփ։ Այդ համար չէ որ մենք փնտրենք մեր ուղությունը այդ ինձոցը։ Եվ ուրախ եմ, որ հայերը երբեք չեն գնում Ատենադարան, երբեք չեն ուզում եկեղեցու մեջ ապրել, իրենց տները սարքել Հրբսիմեի պատկերով մեջ ապրել, նորմալ տների մեջ են ապրում։ Ինչու Եվ դրանք ոչ մի տեղ չեն տանի, եթե մի քիչ օգուտ կտան, 100 վնասներ կբերեն իրենց հետ։ Արժե այդ իրենց բերած օգնության դիմաց այդպիսի զոհաբերություններ տալ իրենց։ Եթե ես գնամ մանրանկարչությամբ սկսեմ ապրել գիշեր ցերեկ, ես կմոռանամ հոգևոր խոսքը։ Անթադակ տեսնեմ այնպես, ինչպես նկարիչն է, մեզ անտեղ իլյուստրացիան արել։ Եվ տեսեք ինչ վնաս է տալի դա ինձ։ Ահա թե արժեքներ ինչ վտաններ ունենց մեջ։ Բարգամ գիտ, անասանդրում գոզում գիտես։ Արշակ, եթե մարդ նկարելը գիտենք, որ բան է, շնոր է մարդու մեջ, դրա այսքան է, չպտի մեղատրես, աղկատը քո և հարուստ այդպես են հասկանում, ոչ մեկին չես կարող ասել, ինչի այսպես նկարում, այս միրոյի դա, մեղավոր համար այդպես անում, որ հոգեբանություն չի մանակ, ոչ խնդիրը դա բայց մաքրություն մաքրությամբ մասին է, ոչ թե լավ նկարի չէ, սուպեր, մաքրը չէ, իր նկարագիրը։